Doch gar nichts drauf. Das Hatschin Chain-Kirche, das ist Manastritina-Kirche, nicht? Wo ist ein Volker? Das Hatschin, als Mensch, und der Hammer, das Volkinder. Als Eltern, aber tschüss. Die dann mal, der Hammer, der Schereipatsch, ich bin schon mal verliebt. Yes, in Mansi Nasser, as the story in the world. Yes, kid is sponsor, on Kirsten is a partner, maybe, Bush, Asim Kristonia Ganskas, Bunker Cheng, Bohan, Serevik, in Suda. But since your Tarik is Serevik, in West Tarik, also ich nach Hause in Kutobrelle, es ist schon ein bisschen mehr gelogen, aber es ging auch nur besser, dass er nicht mehr verschwört, da muss er gehen. Und ich habe gesagt, ich habe gesagt, ich war als Neres Hammer. Ich habe gesagt, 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 ich habe Der Amen, der mich kann ja nicht sein, das ist Fokus. Das wäre das, das wäre wenigstens fast der Umschalter erwähnt. Weil es schien sich mit Italien, wo es der Hecke und Poker in der Vater aber jetzt war, denke ich, wenn ich das sehe, so wirklich in der Italienität und so ein paar Zitronen gerade. Das, was du mir so wollen willst, nicht mehr als das Gernkes. Das ist so, dass ich das geben werde, ich sage, ich muss in den Konzert, die ist halt toll, ich bin in meinem Haus dann durch. Jetzt muss ich schnell in den Konzert, und das bis das nicht, und das zum Frage kann, auch wenn er zusammen lernt. Wenn ich gar nicht in den Kitschammer, dann gehe ich weg hin. Wenn ich dann schenke, dann gehe ich weg hin. Das zu nirgends. Et und dessa bursch. Es mehr chui ist da, wenn Pakistan hat der Wutzung ist da am Atlas. Und zur Hiva und Dutzina. Zur Mutter hasse, ich hasse. Fes Ankara und Nasser und Karki Arzung und Nasser. Ich hasse. Kusur Kharakusi Nasser und Dutzung und Dutzung. Et Pakar Dutzung und Pakar. Ես ինչարը ես են եմ արեմ, աստոր եմ ոսոր շարը իրավերակցե էլ ես հանամարդ եմ մրելություն կարջե։ Հեց հավատում եմ աստրածները դա, մայացին եմ նատեք ես չեմ կել եմ ասեմ, եմ նեկր Բայց իրոք է, հետ է լաչը դա, չեմ արպուր, որ կնասը մարդու գերեզմանին կաղմես, եթե իրոք հավատում ենք, որ մարդը չի մերնում լսում ենք հիմա, հետ էլ այլ իմ զխշման ձևա, ներողություն խնդրելու հավ։ Հա, մեր չին հասկով է թողակտորից դրանց շիրիուները կենթանություն են Ես մյութը էլ ես կխարությունները,
Ես ես կան եմ ասում։ Ում ես պականչում խոսքը։ Ես ասում եմ, այսան եք դսիլան Այդ ֆիլմն ենք ուզում քննարկենք, օրինակ, որ հատվածում վրա ամենաշատն է ազդել, ինչ բանով։ Ես ասեմ, ուրախալի այդ ֆիլմը, որ երկրորդ անգամ էի նայում, առաջին անգամ երեքս էին գտել այդ քրիստոնեական սայթում, իրանք գտան, քաշեցին, կանչեցին մեզ, որ նայեն։ Այս դուները շատ էր եկել։ Ամենաշատը, որ այդ ֆիլմից ազդել ավրաս, որ շատ է հույս գալիս։ Երևոր մահացած աղջկահից խնդրում է պարելու գալիս պարում, ում հարկ է տալիս Աստծուն, իր ունեցած 9 տարիների համար, ու տենց շատ մտածեցին, որտեղ մինչև էդ մի քանի առաջ խոսում էինք, որոնի ուշ տենց շատ տատմած ասեց, երևի ափսոսում եք չէ, որ հիմա մեր նման երեխա ունենք, ու ինձ շատ կարևոր է, որ մեր երեխեքը հանկարծ մեր մեջ այդ սրճումը, ոչ թե ափսոսենք, որ իրանք մեր երեխեքն են, այլ մեր կյանքը մեծ փոխվի, իրանք Աստծուն տեսնելով այդ ուրախությունը, որ Աստծո պարգևն է իրանք մեր համար, ու կարողանանք իրանց էլ Աստծուն կապում, ու ինձ շատ կարևոր է իրենք համար։ Ակաշներս լավ չի դեսում իմ։ Եվ որ երեխային կործնելուց հետո ոնց որ հասկանում է իր սխալը, որտեղ մի շատ հետաքրքիր է, որ մենք պիտի դեռ մեր ու մեր երեխաների կենդանության որակ արժեքավորենք մեր երեխային։ Դրանից հետո ճիշտ է, մարդկանց մոտ շատ բաներ է փոխվում, բայց հիմա մենք էլ կանք մեր երեխաներն են, ծառայողը մենք չլինենք, ու այդ երեխային բացը իմ համար է դրվանը, որ կենդանության որոք պիտի արժեք է տասկեն նահատես, անես է ինչով պարտավոր ես։ Այ, հարցը սենց էր, որ երևի դուստե չէ եք, որ ասենք, ասմա ջեման, ինչը մենք սխալ տեսանք, որ մեղական կամ կոպենք, չես ես որ մենք հեսոր չեմ կշատրություն մարցնում մեր երեխաներին շատ։ Շատ հետաքրքիր է կառուցված այդ կինը, մենք հենց սկզբից, որ այդ իրանց շեֆը գալիս ասում է, գործից հետո գնացեք տուն, այդ արդեն է խաղուր հերեսում, գնացեք հետաքրքիր, լավ էլ հայրը, լավ էլ ամուսինը, լավ էլ գնում է տուն, ուրիշ տեղ չունի գնալը, բայց արյո մի ասը եկավ ապրոշ պարկը տեղ ունի, և այդ բանը երեխը մահա այդ ամացուր այդ բասում այդ ապարության ճանապարը այդ։ Ենք մենակ այդ ֆիլմը չէ, միջև էլ ընտենց հաղաքին, տեսնում եմ, որ ապաշկարդու տերա լիկը ունել մի հազար հարատ միլիոն հատ լիկը կա։ Այդ մարդը կարողանում է իր կյանքը տես Աստծով փոխի։ Դացեցի ես էլ պիտի Աստծով փոխում եմ կյանքը, ուրիշ ճանապարհ չունեմ, ոչ մտածել եմ, որ լավա, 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 ոչինչ է, չի կարա ավելիների բերի, որը արդեն ուշ կլինի, որը լուսաբանում ասում եմ դացել։ Եկել հետաքրքիր էր այդ հույսը Աստծո վրա դնելը, գործ չունի, բան չունի, բայց հարցնում ախի էլ եղի ասենց, ինչի սենց արեցիր ու ոնց որ հույսը չի կտրում, Աստված բերում ու որ գործս ուզում գնա։ Շորձ էլ հետ հույսը չենք տնում։ Այն զրույսն էլ էր հետաքրքիր, դու ես ինչն ես, ասում ահա։ Գար մինը տեսին։ Ես ավարտում եմ, որ դիպենց իրականությունը պրպանել է, իրական բանել է, հնարած չէ, այդ մարդը գնացել ասեք, պիտի մի երեք օր աշխատանք ունենալ, հետո իրան ճամփեն է, հետ էլ չի լինում,
Միասին նաև աստված մի հատ դուրը բացնում է։ Համ ընկերա գրծնեմ, համ աշխատանքա գրծնեմ, համ առաջար դիմոցյան տեղա գրծնեմ։ Խի է։ Աստված են ես բանը մտած է մտքովը չի անց։ Այդ որպա մեր գիտես, որպես այլ է կաղաչքիս, թե մեն հանցագործին էլ որ բրնին դրին ես ակտորիսին է։ Ես է նխտած է, այսի պիղած է վարը։ Չէ, ինքը խևի կերպար չէ ոնց որը թե։ Ու հանկարծ ես խևի ընդհումում են համարժեք քրիստոնյայա, այդ ուղտի անդամնա, այդ… Բայց այն էր ոս վախեցավ։ Բայց մենք պրոչ չէ, ուզացեք ընարվան։ Մի տոն էլ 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 շատ ազդեցիք էր, այնեք չորս ենգեր են չէ։ Մեկը մեղքի մեջ է, կանաչը թողել է, բան անարագությունը արել էր էր վեջը չէ ինգը փոխում, ադեղի նորմալ հայր։ Մեկը նորմալ հայրը, ամեն ինչը նորմալ է, մի ասում փոխում դառնում է գող։ Այդ ես կյանքից վերստված բաներ են էլ։ Ես շատ մտած եմ ավստրակտը, այնալով է պատմությում չի լի։ Ին նրա ամենաշատ է կերպարը մեր գործեց և ամենաշատ է գայթավաված մարդու կյանքի փոփոխությունը դժվար։ Պամպիլը չէ։ Այո, որ այսօր մենք քիչ ենք այդը վայ գայթակղություն դերողների մասին մտածում և զգուշանում, որ հանկարծ ես չէ լինեմ կյանքում եմ գայթակղություն։ Ամերիկա չէ, կարծես նա ամեն ինչ ունի, դու միասնայի թողի պակասում, լինքը, ինտին հարկութիկ ծաղթի կամ իրանք է չէ նստված դեմի, որ կարող ես այս խոսել են անել են, նանանել են առաջ տանել են, շատ հետաքրքիր կերպար էր։ Հետո ընկերներ է էլի, որ ինքի կողմը կան է, արդարության կողմը։ Աստծո կողմը կան է, ես որ կարզն է տերելի, որ ասենք մենք արդարության կողմը մենք չէ, Քրիստոսի արդարություն հակնում ենք չէ, բայց առօրյա կյանքում արդար բանի չենք խոսում, օրինակ այդ անվազակը, ասում հասկացա այն, ախ ես ու դու, ոնց որ ասաց, այլանդակ եք, բայց ինչ արել, ու Հիսուսին աշխարհներով ծնխաճում, ես որ ասեցի այդ զինվորների բաներն եմ ուսում, ասինան եպես ասիր չէ, տեսա, որ ճշմարտությունը, արդարությունը, եթե դու քո մեջ չես կիրառում, որ ճոք կյանքի նոխմած, դրանով առաջնորդ ես շարժելես, դի վրիցը տնգրնով բանը չես կարահատես, չես կարող իրացնես։ Մի վրա շատ ազդեց, որ երեխ են մազելու սկալի սարտում, ուզում ա, որ հետ խոսա, երեմ զրմայան, հով ստացությանայան, ու կարապես ու շատրություն չի դարձում երեկ ու վրա, ու ասեմ ոզվեր մատեր տեղայնան ու մարդեր վրա, տեղներ նեղացած կանդանում է որ պահամալել ու կանդանում։ Ես էլ պարի մումենտը շատ էր աստեմ վր, ես ուրակը մի 5-6 վր առաջ ես ետքի ու չէի տես ես որ առաջանքան դարել։ Ես բան է տնձե ասմա, արի պարենք, ես է կյանք ու ուշ չէ պարել, ես բան կամ միատ ջեբայի արսալիք իր է պարել, միատ է կինչ մի ասկել, մեր արսալիք է ջեբայի, որը ջեբարը միրա է տուսել ենք պարենք, են էլ ինչ հարի ծերդերս ես բարձացրեց չարը, ես իմ մեր պարն էր է, մեկ էլ իշմեմ աստիկը միոր լիազվայդավ, արի պարենք, իշմ ես, բայց ես էտ, որ խատատի չգիտեմ են այդ պասը։ Եկ էլ ես կինոյից առաջ ես մանեն եկար, թե արի ես ու դու պարեն, պարեն, ես ուշ, դեր չէ, պարեն է տենց, պար հնարեն, միար, պարեցի, ու ես կինո շատ ասնավեց, ես ետ պարի տեսարանը։ Mm-hmm.
Հա։ Չենք բարում։ Ինչից պիտի ապաշխարենք, չենք ապաշխարենք։ Ինչից պիտի ապաշխարենք։ Իսես այդ պարը որնա, այդ որ դուք երկմ եք, դու կայլում ես հիմա ովտեր։ Իմ սիրտ, հիմա իմ սիրտ, դու կայլում ես ողաշ, ողաշ, աշկը դարաս։ Այդ ենք պարը։ Հա։ Եր, որտեղ հանը տեղը։ Ներտանը։ Հա։ Ես անենց էլ ձևեր ենք հնար է, ուրեմա սենց գրում ես, հետո սենց պողմ ես, ձերը պողմ է, ես իրակ ենք է իրան։ Հարան։ Հոնքըտ ինձ հետք է մի շատ դուրեկալ եմ հավեր էք աշխատանքի վայրում, որ իրան փորձության են ենթարկում, ինքը հավատարիմ ամենում էլ է աստիպոսքին։ Ու անգամ կինը ասենք իրան համուզում ստիպում արդե զնեղ նայնք դրվարության մեջ են, ոչ ինչ իրանցոր կենար ոչ պետք կարիսին, դան ինք անգամ կնոր չուծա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 ծ
միշտերի տեղինը։ Իրանք լուրջ են ասել էլի արի։ Հառասնենք։ Աստե փորձում է ինչ է, բայց միշտ չի որ փորձում է, ուզ կարա իսկական են ասել։ Բայց ես ասում չնորակալ եմ շեֆին, Մարիկը միշտ թիկունքը ասել լավ է սարել։ Չենք էլ էլի, շատ կարելի։ Ուրիշ կարծիքներ։ Ինձ է դաշարդում հետ էր որեն կերտանում, աղջիկա էր ավիր մապարելու, ասեն չի գնում, բայց հետո որ գնում ապարում, ոնց որ իրա զարծարեց էլ է վերջում աղջիկա պարմար, գողացավ աղծոտ, որ նինը տարի ու մեծ էլ ապեր եխան։ Հիմա ես էլ եմ մտածում եմ, որ եխաների մեզ տվել է, որ մենք էլ կա լավ պարենք շատ էլ, որ հետո չպուշնան ու տուլ։ Այդ ֆիլմի մեջ շատ բաներ կա, որ իրոք շատ լավ է, ամեն պահը իրաք հարցություն ունի, մանավանդ, որ սես նայում ես ու կյանքիդ մեջ ինստում այդ փուլերը, որոշները անցած են ֆիլմում կամ չեն, այդ ում կյանքում ինչեր կա, բայց որտեղ որ նայում ես, տեսնում ես դու հաղթող ես եղել, ուրախանում ես, որտեղ չէ տխրում ես, բայց ամենաշատ է, որ առաջ անգամ նայեցի, ինչն էր հետաքրքիր, որ ասում եմ, պետքա որ հա, ընդարձակ, Քիպլինգ, նստեն, բայց կող կողքի, շրջանում լինեք, Ռոբերտ, եկեք, Մարին է, Աննա, ճիշտն ասած, ոչ թե այս ֆիլմից ելնելով, այս վերջի տարիների անդրադարձից, մեր հասարակության մեզ ձևավորվել էր, ոնց որ երեխան պատահական երևույթը, հանկարծես էր մյուս աշխարհ եկան, ոչ թե մենք դա ընդունել ենք աստվածատուր օրինաչափություն աճելու, բազմանալու հրաման կամ աստվածային պարգև, և եթե մեր խոսքերի մեջ էլ այդպես արտահայտվել ենք, մեր գործնականում այդպես չի եղել, որովհետև եթե մենք երեխային որպես ամենաթանկ հարստություն, աստվածային պարգև կամ ոնց ասեմ մի գեր հարստություն նկատենք, հարևանի երեխու հետ էլ պատ չես պարվի, կմտացես դրա հիմնական հարստությունը, կպես աշխատանի, չէ,
Հիմա մեկի փախով հանկարծ մեկի ֆինանսին են կապնում։ Հիմա հանկարծ իմանա գիտես փախիցս ոնց կգա։ Բայց ապացույցս այ է, որ այդպես չենք պահվել երեխաների հետ, մյուսը որ մենք ամենաթանկ հարստությունը, որ ուզում ենք երկարատև լինի, լավ պահպանվի, ինչ օրենքներով ենք պահում, չէ՞, մեր երեխաներին օրենքներով չենք պահում, օրինակ երկար ժամանակ շատ մարդկանց հետ առնչվելուց լսել եմ միայն, որ քրիստոնյայի մի արա գաղափարը չեմ տեսել իրականքում, արա, բայց քրիստոնյան նաև հստակ պիտի իմանա, որ ինքը մի արաների շարաներ ունի, ինչ է Քրիստոսը չի արել, ես ինչու պիտի անեմ, ով եմ ես, ինչ համարձակ մարդ եմ, չէ՞։ Եվ ինչու չէ, այո, պիտի խոստովանեմ, որ բոլորս բաց թողումներ ունեցել ենք, առանց անդրադառնալու, որ մեր կյանքում, երբ մեր ծնողներն են այդ բաց թողումներն արել, ինչ դառնություն է պատճառել մեզ։ Եվ ինչու կարևոր է, որ մենք մեր անցյալին անդրադարձանենք, որովհետև իմ ներկան ես չեմ կարող լավագույն ձևով շտկեմ, եթե լավագույն ձևով գլխի չընկնեմ, թե ես որտեղ եմ ծխանդում, չէ՞։ Եվ մի ուս բանը, ոնց որ ես մարդն ասում, հաճախ մեզ թվում է, եթե ես իմ բացերից չխոսեմ, բոլորը կիմանամ, ես լավ մարդ եմ, մասնակի ճշմարտությունը, բայց եթե ամենա գեր մարդը, մարդու որդին, որ գիտի ես լավ մարդ չեմ, իմ ինչին ապետ թե ով իշկան գիտի ես լավ մարդ է, ճշտակ է չէ։ Եվ ամենա վտանգավով տեղը, որ մենք մեր պատ հարկանիշներով, հնարողություններով, սովորություններով ապացուցել ենք, որ մեր թշնամուն թողնում ենք մեր վրա աշխարհը, համաձայն ենք, օրինակ ես մարդ հատյաց եմ, ում հատկանիշն ասա, չարի, և ես ավտոմատ իմ հատկանիշով միավորվել եմ նրա հետ, ում սիրտն եմ ցավացրել, իմ առաջին, որը ճիշտ հակառակ երևույթն է ուզում, որ իմ մեջ ձևավորված լինի, ու զգուշանանք, որ մենք մեր թշնամուն շատ առիթներ չտանք, որ ինքը լինի մեր կյանքի թելադրողը, և մեզ տհաճ բաները երբեք մենք էլ մեր հաջորդ սերունդի պզին չպատատենք, օրինակ Երանին մի գիրք էր գրվել, որ մայրեր ու ամուսիններ, այսօր մենք ուզենք, չուզենք, կանայք և ուսման առումով, և աշխատանքային առումով, և մարդկանի շփման առումով շատ առաջ են գնացել, բայց ցավալին է նա, որ այս առաջ խաղացումները մենք չենք ծառայեցնում աստվածային պատվիրանին, աստվածային կարգին, կանոնին, որ ամենալավ արդյունքը ստանանք, համաձայն ենք։ Եվ այս պարին, որ անդրադառնում են, այո, մենք շատ գեղեցիկ բաներ, որ անգամ Սուրբ գրքով հաստատագրված է, օրինակ հեշ չեմ մոռանում, Նիկին ասեց, հեշ նայել էր պարի ժամանակ, որ հիմ մարդիկ սատանայի շարժումներ անեն, այո, սատանայական պարել պարելու սատանայի շարժումներ կանեն, բայց եթե են մարդկային, մաքուր, գնացին, են ոնց ասեմ, մեր երակներից եկող պարը լինի,
ոչ մի սատանայական բան էլ չի լինի։ Հետո ինչ եղավ, մարդիկ պարն էլ մշակեցին իրենց ցանկություններին հակուրտ տալու համար։ Օրինակ, մենք չմոռանանք, որ Պորտապարը 70-ական թվականներին նոր հայերի մեջ էր գալիս, եւ չգիտես որտեղից որտեղ երևի հայերի կապը ավելի շատ Բեյրութի հետ կարքար մնացած երկրների, եթե Բեյրութում Պորտապարը, ուրեմն գիտես ինչ զարգացած բանա, մենք էլ ստեղ մեր պորտերը պիտի դնենք պարի մեջ, այնինչ հայկական պարի մեջ, ձերքը, ոտքը, չափավոր է, հա, եւ մարմնի հետ ինչ-որ շարժումներ, որոնք ասում են ցանկություններին են հարկուր տվել, չեն եղել, ու Մեղայ Աստծո երևի այստեղ նստողներից շատ քչերս են, որ պիտի ասենք, օրինակ, ով ա իր իգունը վերկացել իր այրը ձեռը բռնել ու պարել, մեզանից ով ա արել, դու արել ես, շատ լավա, շատ լավա, գիտեք ինչի, օրինակ, ես որ հիշում եմ իմ մանկությունը, իգունները մարդիկ նստում էին, երգում էին էլ, պարում էին էլ, հիշում եմ, որ ես իմ սիրուշ քուրը, որ կա, այսի շատ կատապասեր մարդ էր, սենց բամբակը կապում էր թելի ծայրին, մի քիչ երկար էր թողում, հուլակով մեկի պոչից կախում էր, դու պատկերացնում ես այդ պարող մարդ իր թրջկոտելու մեջ ու այդ պոչը, ով նորս այդ մի թիկա բամբակից ուշաթափում ենք, հիմա որ նայում եմ, օրինակ, ի՞նչ դեղ կային, որ այդ ծիծաղի առաջացրած բաները մարդու մեջ առաջ բերեին, վիտամին կասեք, բայց չգիտեմ ինչ էր, այո, այդ ծիծաղին 60 քանի թիվներ, հեչմորս այդ արտահայտությունը չեմ մոռանում, սենց արեց, քայ քաղաքյան, պատերազմի ժամանակ ֆրանսիզմի շատ էր ծիծաղում, պատերազմի ժամանակ, եւ այսօր որ համեմատենք այն թվերին, եվ ինչի Աստված ծիծաղ դրել մարդու մեջ, ես հիշում եմ, լաքսիներ էին գալիս մեր գյուղ, դեց ընթարցակ, հացատուն ունենք, հերս թողնում էր այդ մարդիկ կայն, բղինձներն էին կլայգում, ինչ անում, առաջ, անագաբար եք այլ է, սպիտակացնել է, բղինձներ, բղինձներ էին, սենց այս բանով, և դրանք մաշվում էր այդ անագը, ծածվում էր էր, խունանում էր, լավ չէր, այդ րանք որ գալիս էին, սենց պրպրցնում էին այդ անագով, մեր ուկու տվնում էր, որ մեր լրի պղինձները ձրի էին անում, որովհետև մի քանի օր պապան քնելու տեղ էր տալիս, այդ լրի հացատուն էր տրամադրում, դրանց այդ գործիքները դնեն, գյուղացիներն էլ էին գողել, եկել են, պղինձները պրպրցնում են, այս մարդիկ իր իգունը նստում էին հացին, հյուրասենյակ ասել, սես մեից հորս ձերով սարկած սեղան կար, երևի այ այդ որ կապույտը գողարը քաշես տարավ, բոյ աստից մինչև են խմորևենի բանը, դեկ կան կրներ, չէ նում, սրանք նստում ու քանի ոգով էիք բանաստում, այս քանի ես մամաս մեզ անում շկրտում էր դուրս, որ ամութ այլ մարդիկ նստել են հացի, մենք հես դուրս էին կալիս, ծուպանում էինք, հետո կտնում էինք, որ շատ լուրջ ենք, կալանք ներս կանք, հես դուրը բացում էինք, պտի մտնեինք, հրը չտեղավորված էինք, հա այս մարդիկ էլ բանի նանում, որ յանի երեխեքինը չի եք կշում, դուրս թող էլ թողան, այս կողմ ենք, որ անասներին դաղում էին բաճարելով,
Եզդիները շատ էին լինում, էլի։ Եզդիները որ կարծես էին մասն ասնելով, պատրաստվում դուք գնացեք։ Մեզ դուղարկում էին դիքում, թե չէ որ կարծես էին մենք ծիծաղում էին դրանց ոսել վրա, անասունը չէին արժում։ Բան։ Էլի, էլի ուրիշ բան էր։ Հետո մեծերը շատ էին հեքիաթներով, պատմություններով, բաներ պատմում, բարու չարի պատերազմը, հաղթանակը, սխալվելու դեպքում գործանարար հետևանքները, և այսօր դրա անունը դնենք հոգեբանություն, ես մենք էլ մենք էլի նույնի մասին են խոսում, և խոսում են ինչի, որ դու ուղակ երեխուն, գիտես դուսս տեանեսնենց, այդ պատմությունով, հեքիաթի տեսքով, պատմվածքի տեսքով, երբ դու երեխային ներկայացնում ես, ինքը ինչ կան ա դրանից տպավորվում։ Եվ ամենակարևորը, մեր երեխաները լիարդ չգիտեն, ինչու պիտի ես ես բաներն անեն, ինչու պիտի չանեն, չեն հասկանում, որ մեր հավատալիքը, մեր կրոնն ա դա պահանջում, և ինչու մենք տարածիորեն պիտի հետևենք մեր հավատալիքին, որովհետև երկինք երկիր արարող Աստվածն այս պատվիրանները, հրամանները, ինչու չէ, մենք չպիտի ամաչենք, ինչա Աստված հրամայելա, ես լսում եմ, այդ ինչ ինչ չի ներանգնելու բանա, որ Աստված ինձ շատ գերիվ էր մեկնը, ով եմ ես։ 119-ի սառնությունը ինչ կա, պատվիրան, պատվեր, հրաման, հրահանգ, օրենք, օրենքը։ Մի քրիստոնյա լավ անալիզ էր արել Համլետը, որ հիշեց 119 սաղմոսը, ասեց, ով որ ուզում է առաջի սաղմոսի մարդը լինի, ճիշտ ոնց որ նկարագրված է առաջի սաղմոսում ինքը լինի է սաղմոսի կերպարը, պիտի կատարի 119 սաղմոսի թելադրանքներ։ Լրիվ գրված ա, թե դու ոնց կարող ես դառնալ առաջի սաղմոսի կերպար։ Եվ մենք այդպես մեր զավակներին շատ հստակ պիտի սովորեցնենք, որը չենք արել ու կարելի ասել չենք անում։ Որ ինչու ես պիտի հետևեմ Սուրբ Գրային պատվիրանների յուրաքանչյուր թելադրանքին, և ինչու որոշ բաներ կա, իսպար պիտի չանեմ, որոշ բաներ էլ կա, որ կյանքիս գնով պիտի անեմ։ Հրովերդ Համլետն ասում ա, դու չես պատմել, որ մենք լսենք։ Չի իմանում ենք, կինոյից, ինչ բանից է շատ տպավորվել։ Չենք եղել։ Դուք չեք եղել։ Ես հարցրի ասում եմ եղել։ Այս հիվոց է հիշում բավորեք։ Չէ, անցի ասում է։ Կտանք ֆիլմը նայեք։ Հասնում է իրանց։ Մի բան ու բանվելացնեմ, երբ որ կրուալությանում կնը սրտմին, կնոչ կոչում կան սրտի կահանայություն է պարտանց։ Ժոգու ասանում։ Ժոգու ասանում։ Ասում էր շատ ուպակեր, այն աղջիքներ, ովքեր լուրջ հավասարակը շիրխայր ունեն, հետագան դարում են և լավ կին, և ընտանիքի լավ մայր, ու այդ տեսանկյունից շատ հստակ էր, մի բանա փոքր տարիքում, մի բանա պատանեական տարիքում մանավանդ աղջիկ երեխեք հետ, որ մոտեցումը շատ լուրջ, մոտեցում էր իր աղջիկան շատ չմտածված քայլերից հետ պահելու համար, երբ որ մատանին նվիրեց, ասեց ես իմ նշանն ա քեզ, ինչև որ դու հասուն մարդ կդառնաս և կգտնենք մեկին, որ իրական քեզ կսիրի, մենք քեզ կհանձնենք իրան։ Շատ ասես դու Աստծուն կսիրի։ Հա, ասես ինձ մեկը պիտի լինի, որ առաջինը Աստծուն սիրի, որ այդ է։
մեր կյանքի խտացրած, հա, խտացրած մի հատ բան էր, ապա ես քրիստոնեական անկալում ունենաս չես կարող հակաճառես։ Աստուն մենակ ես մեղքերս խստովանեցի ճիշտ։ Ուրեմն մենակ ես մեղքովցի արմեն։ Ես էլ եմ կովցը։ Համայք ինչ կովցը։ Այո, կարելի ասել, ոչ թե չենք հիշում, երբեմն էլ մենք այնքան ենք գեպվում այդ մեղքի մեջ, որ շատ դժվար ենք մեզ իրենից զանազանել։ Հա։ Մենք շատ դժվար ենք անմիջապես ասում մեր բացը, մեր դրականը, ինչու, ուրեմն մենք կյանքում օրվա մեջ են մեզ քիչ ենք անալիզանում, չէ՞, եթե օրվա մեջ ես ինձ անալիզանեմ, և իմ լավը, և իմ վատը ռիալ իմանամ, մանեմ քալի, որ իմ մասին ինչ պատպան ասեմ, ինչի, անկեղծ մենք չգիտենք, որ այդ պատը անում ենք, ոչ էլ լավը, բայց մենք միշտ պատրաստ պիտի լինենք այդ բանի։ Ես համլետ եղպայա, որ խոստովանից է ժամանակը կողցվել է, ես էլ մա ենց էտ պայն, ես վիճակը մեջ որ կարանց է ժամանակը սկոստում էր պետի վաղթեն թենց մչվեր բանակը պատ առաջանում, էր մեջ, իրենք իրենց պաները ունեն։ Ես թե մա էտ երեխու էտ պարը մի հատ դե էտ իմաստն են ուներ, որ պատե հարութը չվտի բաստովս։ Կեզ թվում ամեն օր է դիկրմի վայր չինը, պատե առիթը կամ, եվ որ սուր փոքին մենչիցը տասամ, այսի անելու ժամանակն ասենց առա մենք չը պտի թողենք անցնի, մենք չը պտի թույլ տանք է ապաշխարության պահը կամ զղջվան կամ փոփոխության պահը կործնենք, ես էլ է շատ կարևոր դրույթ։ Շատ նուր փարելի կյանքը իրոք։ Հետո ասենց նստել ենք այսքանս։ Ինչ իմանա մի տարի հետո, որը սուր արնելու, ինչ արնելու, հիշում ես ես որս պատմությունը։ Մենակ մենք իրար հետ չեն։ Ինչ գիտենք մի տարին հետո մեր երեխեքը ուր են լինելու, մենք իրենք լինելու։ Այ, շատ կարևոր բան։ Անընդհատ մեր կողքին չեն լինելու, որ ոչ ծնողները, ոչ էլ երեխաները, մենք այսօր շատ անութ ենք պարվում իրար հետ։ Ինձ այդ ֆիլմը շատ դուր եկավ, որ ասենք ամենահուզիչ պահերն էր, որ մարդկությունը ինչ-որ կորուստ ունենա, նոր հարցված շատ քիչ է, որ մարդ շատ երջանիկ լինի, ասենք ու գողանա դրանը, որ այդ երեխում պետք է կորցներ, ասենք այդ մարդը նոր հասկանա այդ բանը։ Գոյացնի նրանք չգործերին հասկացան։ Գիտես ինչ ու ես ենց իմ աստոն խոստ կա, ասումա, որնակ աստվածաշունչը լիքը մարդկանց կյանքերը, մենք իրանց կյանքերից իրանք ապրել են, ու աստվածը գնահատ է աստվածաշունչում, մենք իրանց կյանքից օրինակ չենք վերցնան, սխալները մեր չենք ուղղում, սպասմենք մեզ են լիմորում, ենք եսի հիմարության դրսևորում, ճիշտ խոսանք։ Օրինակ ես որ պատանի էի 62 թվից գրածնեմ այդ հուշերս, ապրած կյանքս, օրագիրս, մեր նմանը չկա, մենք շատ լավն ենք, սա խարիֆ են, ռուսներն այլանդակ են, թուրքերն ախմախ են, կյանքը ցույց տվեց, որ ամենը ախմախ, ամենը ապուշը մենք ենք, մենք լավն ենք, երբ որ Աստծո օրենքներով ենք շարժվում, մենք այսօր ոչ էլ իսլամ ենք, ոչ էլ աթեիստ ենք, հայերի սաղ սովորությունների մեջ իսլամ դա թակավորը։ Քեֆերում կնպես տհամարդիկ առանցին են նստեմ, կանիկ նարանցին։ Կանը խի, ասպան կանիկս խի պտենցի ասի քիչ կանի։ Չայնավը խամ ես խամի մերվի։ Սա աշխարը
Էն օրը մի հատ էս բարորդներից մեկին ասի, ապեր ասի, ամենը շատ լավանա, բավ ուծ ես խմացի վրա խնդրմ, հետո դու ես խմամ։ Սա աս մորը չի մտացել, ուրեմ ինքը խնդրմ այդ մարդուրը, դու ինքը խմամա։ Մազարը ժողտ ենք, ես Թավուկչյան քահանան իր հուշերի մեջ ասեմ, մենք չխորհող ազգ ենք։ Լավ, ես ուրիշի սխալների վրա չեմ ուզում սովորում։ Հետո ինչքան, ամեն ինչ քեզ ըլնի, որ սովորես։ Մենք այսօր նրանց երեխեքը, որը 16-17 տարեկան չեն, ուղղակի ես Քրիստոսով խնդրում եմ, ձեր ամենամեծ հարստությունը այդ երեխեքն են։ Կյանքները դրած դրանց աշխատեք այս Քրիստոսը իր փառքը վայելել տակ։ Ճիշտ սխալից զանազանել, ինքնագլուխ բաներ չանել։ Հա, երեխեն չի հասկանում անունը, ես այդ ֆիլմերը տենց անուններով, բաներով լավ չեմ հիշում, բայց մի ֆիլմից մի հետաքրքիր դրվագին վրա շատ տպավորվել էր, ես Ամերիկայի հարավը նվաճելու համար հյուսիսից մարդիկ են գալիս, գիտնական մարդ է, կարգերով, սալերը լծած, իր ամբողջ գրադարանը մեջ գալիս է մտել, որ նոր են ամուսնացել, պետք տնավորվեն ես կողմ են կողմ, գտնում են այդ իրենց հաճելի տափաստանը, բայց դեռ չտեղավորված մեծ ողբերգություն է լինում, ձիերից մեկը փախնում է, մարդը գնում է, որ այդ փախած ձիին բերի, ու ինքը ձիավարժության մեջ վարժ չի, առանց հաշվի առնելուց ես դիկ-դիկ նստել այդ ծառերի տակով, գնում է, գլուխը խփում է ջուրին, շուռա գալիս, գլուխը քարին խփում, մեռնում է, կինը հղի, եկել են այդ նոր տեղը, դեռ բնակիչները քիչ, վերջը հավաքվում են այդ մի քանի հոգին, սրա մարդուն թաղում են այս կողմ եկող, բայց մեկն էլ կա, մի աղջիկ ունի, կինն է մահացել, այս մարդը այդ քահանա քանի եկել է թաղում նանում է, գնում են շատ քչվոր են, քահանայի ներկայության բացում է, ես ուզում եմ իրեն ասեմ, որ դու մարդը դա մերես, ես մնացել ես մեր մենակ, իմ կինն է մերես երեխենային հետ, արի, մենք երկար ժամանակ կողք-կողքի ապրենք, դեր դու տուն էլ չունես, հետո որ կգտնես հարմարա իմ հետ ամուսնանալը, կամ ես կգտնեմ, որ հարմարա ամուսնանալ, ու այս մարդը այս երիտասարդ կնոջը վերցնում է, այս երեխեն 9 տարեկան, մեկ խանդի տեսարանը ապրում է աղջիկ երեխեն, որ այս կլիտնով է կապ մտավ իրանց տուն, վերջը այս հրար մի հիմա այս երեխեն պտի ծնվի, այս վրենցի ծաղում ասում է, հեչ մի բան արա, հորս վստահի մեր կովերին դիտես, բնեց բաներ, որ այս կնոջը վիրավորական այլի, կամ ես հետի քաղաքի աղջիկ, հիմա հավ եմ պահում, պտի այդ հավում որդ են ուտել, դու նմար չկա, այսի տես է, ոնց են դնում այդ քոտուկին բանում խպում գլուխը թրծնում, այս խերջ հավին մի ճախ-ճախում պես ուտելում եպում, սս բաներ էլի, որ իրավայրենի հատկությունները դրսևորում են, բայց նաև հարմարվում են, այդտեղ ամենաշատ իմ վրա ինչ բան արեց, այս 9 տարեկան աղջիկը, որ կար, հերը շատ լուրջ քրիստոնյա էր, ու ամեն օր, կիրակի օրը, եկեղեցի չկար, քահանան երբեմն, երբեմն հազիվ էր գալիս էր տեղերը, բան, իսկ ամեն կիրակի պիտի իր Սուրբ գիրքը վերցներ, գնար առանցին իր աղոթքը աներ, շատ քրիստոնյա ավայել պիտի ապրեր, իր աղջիկը միշտ էսի տեսել է հոր մեջ, իսկ կնոջ համարել, ոնց որ նոր էդ իր կյանքի մոխիրներից քրիստոնեությունը հառնում է, որ իրանց մոտ են արդեն դա որպես հետամնացություն ճանապարհելու վրա են, իրանց ընտանիքում դա լուրջ բաներ չունի, հիմա այս 9 տարեկան աղջիկը ամուսնանում են, մի հատ էլ իրարից են երեխա ունենում, թե երկու հատ լավ չի ունենում, վերջը սա հասուն աղջիկ է,
այս քաղաքից եկած կնոջ շնորհիվ ինքա հասկանում է, թե ինչ է ուսումը, ուսուցչուհի է դառնում, այս կինը ոգևորում է, որ մի մնա այս հողի, այս ամեն ինչի արա, բայց առաջին գնա։ Հիմա սրան մի ինժիներ տղա է ուսում, ու հերը թույլ է տալիս այս աղջիկան, որ գնա դրա հետ հանդիպման, այս աղջիկը տեսնում է իր չափանիշները, այս մարդու չափանիշների շատ տարբեր է, այս մարդը հարուստ է, իրեն պիտի տանի մեծ քաղաքում ապրելու, ամեն ինչով ինքը ապահով կլինի, բայց այս մարդը չի հասկանում, ինչ է այդ հողը, ինչ է հողի կինը, ինչ է հողագործի արժեքը մարդու կյանքում, ու երբ զրուցի ժամանակ պարզում է, որ այս մարդուն ունեցվածքի դիրքից են կողմ ուրիշ բաներ չեն ուզում, ասում է, պիտի չլինի բանը, բոլորը զարմանում են, որ այս աղջիկը նման փեսացուի մերժումը, իսկ ինքը ի սպառ չի զարմանում, որովհետև ինքը իր կյանքի սկզբունքներն ունի, այդ հողը, որ սիրել այրա ծնողը, ինքն էլ պիտի սիրի, այդ հողը պիտի օրհնի, որովհետև այդտեղից Աստված իրանց ապրուստ անհանում, այդ քրտինքը ու սրահերը, որ կբնասում է, որ այդ հողը պիտի հերկի, այդ որ բանը գութանը բռնել է, գութան չէ, ինչ է դա, հողը, հա, լրի ձեռքերը վեր քայել, լացելու չա, տեղտեղ արդեն սենց չոքեմ այդ բանի հետևից, բայց հենց հիշում է, որ այդ իրա հորը ինչ հրճվանք կբանանի, ամեն ցավ մոռանում է, այ երանի մենք կարողանանք, ծնող երեխա, այս կապը ստեղծենք։ Դու ամեն լավ ես պատմում, քան այդ կինոն է։ Չէ, այդ կինոն է այդպես լավ պատմում։ Գիտես բարդությունը ինչ է, օրինակ հիմա, այս կինոն նայում են աղջիկները, չէ՞։ Հա։ Ես որ աղջիկ կնեի, քոնման կբարվեի, այս տղա կընտրեի ու ծրտու ես ընտրեի։ Այս հիմա, չէ, որնակ հիմա, մի քիչ լուրջ աղջիկը չի կարա ամուսնում նա, ասի ասենց սկզբունքն էլ ունեցով տղա չի ճարել, տղեքի մեծ մասը, ինչքան մենք ենք ճանաչում մեր եղբարացության գոնե տղեքի, շարը կնգավրիզը կծով իրան պախնով տղեքը, այս բայց ես ուրիշ մի հատ բան եմ մտածում, եթե պահանջարկը առաջանա, այդ մարդիկ էլ կանեն այդ ծայով։ Պահանջարկը կառաջանա, որ բոլորս, այ Մարիաննայից սկսած ինչ է Նուրը, մեջ մեծ ու փոքր նրան էլի դրա համար է մարդիկ, գիտակցենք, որ Աստված այս բանը ուզում իրան հաճելի և անհնար է Աստծուն հաճելի բանը, ով ուզում է սելի, անես ու օրհնություն չստանաս, ախենարը, այս պիտի իմանանք, իմանանք ով ամեր աստված է, ինչի ասա ուզում մեզանից և անպայման հպատակվենք իրեն։ Խաչիկը ձեզ բոլորիտ բարևեց, այսօր հիվանդանոցից տուն են ուղարկ է։ Նորս պարտում են հանդանոց ընտանիքի համար, կարա մի լավ բանի համար աղոտքի մեջ հարկ տա, կարա որպես մեր խոստովանի ու ներում խնդրի անեք սենց պան։ Մի հատ լավ բան, մի հատ, հա։ Հա։ Այո։ Որպես ընտանիքի ծնում, հայր կամ մայր, ինչ լավ բան, մի բան։ Ինչ պատբան եմ արել, որ ներվի ու այդ իմ մեղքի անեց ու չգա իմ սապախներից է։ Ալարվան թե որ։ Միատ լարվան, միատ վատ, լավի համար կասենք պար կասենք, վատի համար չէ տենց ասենք։ Այո, կասենք մեղար Աստծուն, որովհետև ես վերջին հատվածը ուզում եմ նորից կարդալ, որ
մենք ինչ կան էլ ծածկենք, չի ծածկվում։ Ձևը մեկն է, որ ինչ անենք, խոստովանենք։ Բյուրավոր քրիստոնյաներ այսօր ապրում են, ինչպես ես կոչում եմ, չակերտավոր, հոգևոր մթնշաղի գոտում։ Նրանք չեն քայլում Աստծո հաճության հստակ լույսի մեջ, իրենց կյանքը ապրելով Աստծո հանդեպ անկեղծ հնազանդությամբ և ոչ էլ ապրում են բաց մեղքի գիշերային խավարի մեջ։ Ինչ է նշանակում բաց մեղքի գիշերային խավարի մեջ։ Որ ես այս առանձնանալ ինչ է զենամար է, չեմ ուզում դուք ինձ ձեզ տեսնեք, բայց ոչ էլ ես են հնազանդ կերպարն եմ, որ աստվածաղում։ Սակայն ավետարանը մերժում է հոգևոր չեզոքությունը, եթե նպատակ ունես լինել այնպիսի հայր, ինչպիսին աստված փնտրում է, հապա պետք է կամենաս քո ամբողջ սիրտն ու կյանքը բացել նրա առաջ, եթե թույլ տաս նրան Երևան հանել քո բոլոր մեղքերը ու իր սրբացնող գործը անել քո մեջ, ապա դուրս կգաս մթնշաղի գոտուց և կմտնես Աստծո հաճության հստակ լույսի մեջ։ Այդտեղ դու կսկսես հասկանալ այն ամենը, ինչ իր մեջ ներառում է հայր լինելը։ Ինչ ես ես, մենք բանցատ է։ Որ Աստված ինչ ասում, Երանի պաղ լինեիր կամ տակ, ծուրկ գրքի խոսքով վերցնենք, դու գաղջ ես, ինչ եմ անելու, դուրս եմ պսխելու, օրինակ կներեք էլի մեր զավակները մեզնից վարժվում են, որ ինչի պիտի կարդան Աստվածաշունչը։ Մենք սենց ենք նաև ներկայացրել, դա Աստծո խոսքն է, դուք պիտի կարդան։ Դա այնին ասում է, լավ է, որ Աստծո խոսքն է, հա, ես չեմ բանալ, չեմ առարկում, որ սա Աստծո խոսքն է։ Բայց մեր երեխան հստակ պիտի գիտակցի, ես ձերս չեմ առնում այս գիրքը կարդամ, ուրեմը ես իմ Աստծոն ասում եմ, քո ձայնը չեմ ուզում լսեմ, քո ասածը ինձ պետք չի, ճիշտ է թե չէ, ուրեմն ո՞վ է մեր երեխան, Աստծոն հակառակ կանգնող, Աստծուն թշնամացած մի անձնավորություն։ Կան ինչ օգուտ իմ երեխային, ինքը այս մատյանը կկարդա, թե չի կարդա, որովհետև կյանքի գաղտնիքներն ա գրված սրա մեջ, ուզում ես կյանքը տոշնված լինի, ուզում ես անհոգ ապրես, ուզում ես խաղաղություն ունենալ, ուզում ես սիրո երջանկության մեջ ապրել, դու Աստծո հետ հաշտ պիտի ապրես։ Ինչի, որովհետև ես ամեն օր մենակ իմ ընտանեկան միջավայրով չեմ ապրել, օրինակ ինչի մեր տղաները աղջիկները ամուսնանալուց լուրջ բարդություններ են առաջ գալիս։ Նրանք Աստծո հետ անձնական շփումը չեն փորձառում, ու գնում ա ես, Աստված էլ գիտի մեր եսը ինչ կան թշնամի ամեն, ասում ա եսից էլ հրաժարվի։ Օրինակ մեր տներում մեր երիտասարդներից քանիսն են գիտակցում, որ գուցե հենց այսօրվա կյանքի համար մի կարևոր բան Աստծո խոսքը ինձ կհուշի, հա՞։ Ես մի գերմանացի կնոջ հոգայություն կարդացի, ամուսնանում են Գերմանիայում, տեսնում են իրենց կյանքը չի հաջողվում, մտածում են, որ անձնեն Միացյալ Նահանգներն են, դեռ հեշտագործ գտնել է սենը, գնում են տուն չունեն, բարդություններ, դեռ գործ պիտի բանանեն, այս մարդը մտածում է, արդես կնիք ինչ գլխաց հավանքա, բաժանում ա սրանից, այսի մնում ամենակ, բայց մի բան այս կինը որոշում ա, ես երբեք եկեղեցուս չպետի կտրվել, պիտի գտնեմ ամենամոտիկ եկեղեցին,
պիտի հաճախեմ եկեղեցի, պիտի կարդամ Սուրբ Գիրք։ Մի օր անգամ այդ եկեղեցում կոչ ալինում, որ այս Աֆրիկյան երկրում ունենք միսիոներ, որին պիտի հանգանակություն անենք, փող ուղարկենք, դժվար է ապրում, իսկ ինը սիստեմատիկ բանն է դառնում, ոնց որ դոնոր է այդ միսիոներին բանանող, հովանավորող, բոլորը ծիծաղում են, ասում են, ախար քո տված է այնքան քիչ է, ասում են, բայց ինքն ունեցած նա։ Ու այս կինը մի բան է պատմում իր կյանքից, մի օր էլ նա իր սովորական ընթերցանության տեղը, այն տեղն է, որ Հիսուսը հայտնում էր աղոթքն է սովորեցնում աշակերտներին, Սուրբ Գիրքը ծաղում, ասում է, ես էս աղոթքը գիտեմ, ինչի սա պետք կարդամ։ Ու նախորդ իրիկոն մեկն է զանգած լինում, որ արի տունս մաքրի, ինքը հավաքել արդես մի քանի ընտանիքներ գնում, մաքրություն բանանում, փող հավաստակում։ Այս կինը, որ զանգած է լինում, միշտ իրեն օրվա ուտելիք է թողած, տալիս։ Ինքը մտածում է, որ այդ կինն ասում է, բանալին էս իշտեղն եմ վերցրել, բան կանես, ուրեմների օրվա հացը թողել է։ Գնում սկսում եմ ագրել, նարում է, ուր նարում է, հաց չկա թողած։ Ինքն էլ բան չի վերցրել հետը, ասում եմ ոչինչ, մտնեմ սառնալան, մի բան ուտեմ, այդ կնոջը կասեմ, էլի որ այնքան սոված էի սենց, բայց տեսնում եմ բանալիով էլ փակա սառնալանը, հիշում եմ, ասում եմ, ես այսօրվա աղոթքը լավ գիտեի, դու մեր հանապազորիա հաց էի, ինձի պետքը չէ։ Չեմ խնդրել, չեմ ստացել, ումից եմ դժգոհում։ Եթե միլական հենց օրվա մեր կարիքը էլ Սուրբ Գիրքը պիտի սովորացնի, ոչ ասում են, ոչ ստանում։ Այ էսի լուրջ բաց թողում ա մեր կողմից չէ։ Լուրջ բաց թողում ա, որ ամեն օրի մեր երեխեն անդրադարձ չի անում։ Մի օր ես Դատաստանի եմ կանգնելու իմ Աստծո առաջ։ Լուրջ բաց թողում ա, որ մի օր գուցե ես արդեն կուզեմ այդ առաջին փնտրեմ, բայց շատ հեռու կլինեմ։ Կյանքում եղան անձեր, որոնք փնտրեցին, բայց այլևս Աստծուն դառնալու ոչ մի ճանապարհ չգտա։ Սուրբ Գիրքը էս ա մեզ սովորեցնում։ Օրինակ էս վերջերում Հովսեփի կյանքը շատ ինձ հուզեց, մի հետաքրքիր բան, էս փոքրուց ոնց որ շատ երիտասարդ, շատ մենակ մնալը, իր փորձառությունը օգնեց, որ ինքը լավ կբրճկի Աստծուց ու դարձավ Աստծո ամենալավագույն մարդկանցից մեկը, բայց եթե չունենար, ինչ պիտի օգտագործեր։ Մեր երեխեքին հարցնելով ես դու քրիստոնյա է, հելը պատմի քրիստոնեությունից։ Ա, խորը խշտիկ բաներ կասեր։ Օրինակ, ես համոզված եմ մեր շատերի երեխաներին համոզեմ, որ խաչ է այդքան կարևոր բան չի, կարճ ժամանակից կհամոզվեմ։ Համաձայն եք ինձ հետ։ Առանց գիտակցելու, եթե չլիներ այդ խաչելությունը, ես ոչ մի բաժին չէի ունենա այսօր Աստծով։ Եթե այդ խաչի վրայի արյունը չլիներ, ես երբեք չէի ազատագրվել մի դժոխք գերությունից, սատանայի իշխանությունից։ Եվ հազարում իմ մաներու մեծ բաներ։ Աղոթենք։ Հա, աղոթենք, կարճ աղոթենք, ամեն մեկս կես րոպեն։ Հառացավ իդենական Աստված, ես իմ անձը բերում եմ գահիդ առաջ, ու մի շատ սոսկալի մեղք եմ խոստովանում։ Ես իմ անձի թելադրանքը արել եմ
անվանելով, որ հնազանդություն եմ անում, հաստար մեղակես։ Նաև իմ համ գող եմ, որ իմ սավակներին միշտ որպես քո պարգևն եմ նայել։ Հավել պարգես իրենց համար, օրհնվես ու միշտ պարավոր դնաս, ամեն։ Jesus parkes in this exalted mystery that Jesus is my Joseph in church at the Holy Mystery parkes the Jahanush. And the host of the man is in part of the church in the Shah of the Tetsan. We are Hanelu after Shur of Tarkutin of Kartutin of Babylon, but it's Kokos when you can see him. Այսեր կոխուսկը մտացեն են միտող կարթան, դե չկարթան։ Ենց կյանքերը մորի շարջը թերեն ձևավորվետ անիմաստ պուջ դատերկ, աշպարի կուրքերն է ձևավորվետ։